Բարե ժողջյան, ես դե չոտնեմ ու մենք շարունակում ենք խաղալ մինի խաղերը Minecraft-ում, այսօր մենք միասին խաղալու ենք Minecraft-ը զոմբի ռեժիմում, ճիշտ ասած չգիտեմ թե ինչ այդ այս ներկայացնում ես ռեժիմը, բայց ամենայն դեպս ինստամա բավականին հետաքրքիր ռեժիմ կլինի, նենց որ անպայման լայքեք այս վիդեոն ու բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք հիմա ինչ ենք անում, օպա, չգիտեմ ինչ ենք անում, բայց այստեղ մեր վրա հարձակվում են զոմբիները տարբեր կողմերից, կարող եմ ատի գաներով փորձենք վարի տալ, ոնց հասկացա, պետքա զոմբիներին պրոստո զուտ վարի տանք, օպա, ու ունենց անենք, որ իրենք ինչքան հնարավոր է քիչ բան վարի տան, հա, փաստորեն, լավ, տակ, դավայ, լպախի ստեից, օպա, իսկի վարի չի եթում, ահա, լավ էր, վարի գնաց կողնե մի քիչ, իսկ ինչ-որ բլոկներով մենք կարանք էսի հետ դնենք սենց ասաց, թե չէ, իսկ դեմա չէ, յո, ես արդեն երկու հոգով են, հա, գալի, լավ, պաստեն մատի գայվ ավելի էֆեկտիվ ախապել, հա, լավ, ճիշտ ասես չգիտեի, բայց, լավ, անպայման հաշվի կառնեմ, տակ, լարիստ է, մատի գայվ հեռվից կարելի ախապել, լավ, տակ, ես ինչ աստեղ կատարվում, ստեղ մերոնք սաղին վարի են տվե, օպա, միատ է զոմբի ստեղ կա, ահա, այս ենց, չգիտեմ, վարի տալիս եմ ես ինչ-որ մեկին թե չէ, բայց ոնց որ թե հավարի տալիս եմ, տակ, զոմբիներ ուրեք, լեկեք ստե, ստեղից ոչ մեկ չի գալի, չգիտես ինչի, ահա եկան, լսատքի, օպա, վայ քորա, ես մեր ընգերը վարի գնաց, ես ապշատը մեր ընգերը չէ չէի, այդ սկանի որ մեր ընգերը վարի գնաց, լավ, օպա, այս ենց, վերականգնովով, հայս պաստրեն հնարավորա դաժը վերականգնել, հա, մեր ընգերներին, լավ, ըխի մեր աչոքները չեն ավելանում, ճիշտ ասած չգիտեմ, կարող սխալ բանով ենք խփում, երևի թե սխալ բանով ենք խփում, գիտեք, չէ, տակ, էսի, արա, պիստալետնա, դզեց, ժողոր, ճիշտ ասած, պաստրեն սխալ է ես այսքան ժամանակ խաղում ես ռեժիմը, բանը, որ տեքստուր պակը չեք, չեմ քաշը, ժողոր, դրա համար սենց ահավոր վատա, երբ փաստորեն էսի պիստալետը սրանով հնարավոր է կրակել, տակ, մեկի կրակենք, չկա չկա, մատիկայով կրակում ենք, դզեց, օպա, միատ է, սյո պատրոն չունենք, չունենք չէ ունենք, ես ճիշտ ասած մտածում էի մի մագազին է, բայց չէ, փաստորեն բավականին է շատ պատրոն ունենք, լավ, կամաց, ուրեմն կլավացնենք մեր ցուցանիշները, ամենայն դեպս այդ պիստալետով չենք խփի, կկրակենք, տակ, լարիստ է, ահա, վարի տվեցինք, ստե մարդ կա, ճաստե ոչ մեկ չկա, իա, ես ինչ բացվեց, ես ինչ-որ նոր տեղի դոստուպ ստացանք մենք, ինչ նսաշ չգրեմ ինչ դոստուպա, բայց տավ, կամաց կոմաց, օպա, մեծացնում ենք սենյակը, 5-րդ ռաունդ, գնում ենք առաջ, արա, բրոնյա, լզեց, ու մենք բրոնյա ունենք դաժը, լավ, բավականին հետաքրքի ռեժիմա ժողջոն, ասեմ մնեք, պրոստը ես սավակ սրտի տեքստուր պակը չեմ քաշը, քաշած ըլնի, իստ համա ավելի լավ կլներ, իա այսով ա, այս փոքր զոմբիներն եմ պաստարին, հա, գալի արդեն մեր վրա, լավ, հոպ, խելոք, այս ենց վարի տվեցինք ոնց որ թե սաղին, իսկ ես ինչ զենք, հա, երկրորդ զենքն է, օպա, չես, սխալ ենք օգտագործում, ես զենքնել մեզ պետ չի, տա գայլերը հուսով մեր կոմից են, որը չէ մեր կոմից են, կարմիր են գայլերի աշկերը, ինձ որ պետք է սաղին վարի տանք, լավ, տաք ստեղ ինչ կա չկա ուրեմն, ստեղ մերոնք ոնց որ թե գլուխ անում են, իա, սրանև արի տվեցինք, միջելոց ոնց հասկացա կրակող զոմբիներ էլ են, հա, ստեղ լինում, լավ, եսի պաստորեն պետք է առնենք, լավ, առնել մեզի պետք, ես էլ պրինցիպի մեզ պետք չի, 4 րոպե 18 վարկյան, այդքան ժամանակ մենք խաղում ենք արդեն, մինուս զոմբի, դա կելի մարդ մուրդ կաստ է, իա, հնովա, սյո, ես ինչ աղով, ես չելի բոս են սպանում մերոնք, չի գիտեմ ժողորդ, լավ լեկի կետենք, մերոնց մուտ տենանք ինչ են անում, մերոնք պրինցիպի ստեղ են, լավ, մակս ամու,
Հետ որն է։ Չգիտեմ։ Նա ոգնում ենք մեր ընկերոջը։ Օփ, օփ։ Սրանել ենք վարի տալի արագի մեջ։ Որս ինչ թույն զենքեր են հավաքել։ Ավտոմատ, ավտոմատ մենք հələ սենս կոպիտ ասած պիստոլետով են կռվանը, մեր ընկերները արդեն ավտոմատ, ավտոմատով հավեսով դզված վիճակ է էլի մոտները։ Կամ մի ձև այստեղ ձևը լինի։ Так, օպա։ Իա։ Ջարդիկ է փաստորեն։ Ոսկի մի ձև ձևը լինի, տեքստուրան հիմա քաշեմ։ Դե չէ։ Լավ։ Թուրը պրինցիպի զառանձնապես պետք չի։ Օփ, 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 օփ։ Ահա, սրան է բարի տվինք։ Շատ լավ է։ Սի ոնց են շարում այս բաները, որ չգիտեմ։ Շվատը, որ չգիտեմ, թե ոնց են խաղում։ Так, ստեղ ինչ կա չկա։ Ստեղ է զոմբի մոմ մի գալիս է։ Չէ, ոչ մի բանը չի գալի։ Ոնց որ թե։ Իա, արա դու ելես ջարդում։ Երեք չի ջարդեք։ Կողա մի ձև։ Իսրենք ինչեր են։ Չի գիտեմ ինչեր են, բայց լավ, так, վեկալում ենք պիստոլետը ու գնում ենք այս սպինա զոմբիի հետևից։ Հոփ, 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 խելոք, խելոք։ Ահա, սրան բարի տվեցինք, շատ լավ է։ Ամեն մի կպնելուց ուրեմն 10 կամ 15 ոսկի ստանում ենք։ Դա լավ է։ Մենք գտնենք մեր ընկերները որտեղ են։ Ուր եք, տղեկ ջան։ Ստեղ չեն։ Ահա, հեսա մեկը։ Լավ։ Ստեղ զոմբի մոմբի կա։ Չէ, ստեղ ոչ մեկ չկա նայեք։ Սաշկիս ինչ որ կոնկրետ տեղեր են հայտնվում, ու վсё։ Օպա։ Սրան վարի ենք տալի հիմա արագի մեջ։ Ու հիմա փորձում ենք այս շանը վարի տալ։ Ահա։ Շանն է ոնց որ վարի տվեցինք, յա։ Օպա։ Պերեզարյատ կայալում մեր զենքը, լավ։ Ու ոնց որ թե վсё։ Շատ լավ է, հələ որ մի ձև կենթանի ենք մնում, так, այստեղ մեկը ինչ որ տեղ ջարդում է։ Մի բան, բայց չգիտեմ ինչ։ Լավ։ Գնում ենք այս օրը, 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 օրը։ Գիժեք, վայք օրը, վայք օ, վայք օ։ Այս աշկես կամաց-կամաց վարի ենք եթում, հա։ Դե չէ։ Իստեղ մա ամենալավ տարբերակը եթալ մեր ընկերների մոտ։ Так, իսկ մեր ընկերները որտեղ են, էս են։ Դե ջան, ի՞նչ կա, չկա։ Սաղվաս իրար հետ ենք վազում։ Ասմա իրար հետ աղբերներ, իրար հետ։ Շնեցս մեկը ոնց որ քորիկա, բայց լավ։ Так, ուրեմն մի հարկել բացեցինք, ոնց հասկացա։ Իսկ ինչ, հա։ Переключатель питания. Lucky chest. Гранатомёт, вайку. Гранатомёты пастрен կարանք ստեից վեկալենք։ Լավ։ Գալիրեա։ Լավ։ Այսի փաստորեն ռանդոմնի ինչ որ բան տալիս է, հա։ Վայքո, վայքո, հոփ, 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 խելոք։ Խելոք, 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 խելոք շունիկ։ Ահա։ Լավ, հարցերը ոնց որ թե լուծեցինք։ Հետո։ Դու ինչ ենք ամ կողը ստեղ մտնենք։ Դե չէ։ Պրոստը չգիտեմ մեր թամակիցները ուր գնացին։ Ոյ, ոյ եսքո, ոյ ես ձեր ես կասեի։ Հսա վարի ենք եթում ժողորդ, հլը, հլնե քանի հոգով են հարցակում մեր։ Game over? Հի արա։ Հի game over։ Կո պտի մտնենք ստեղ։ Կարող են գիտեք։ Լավ։ Ճիշտնսը չաս կացախի կրվենք, բայց ամենայն դեպուս եթե գիտեք ինչի կրվանք, անպայման գրեք կոմենտներում։ Իսկ այսօր երևի թե այսքանով ժողովուրդ ջան վերջացնենք։ Շատ շնորհակալ եմ դիտման համար, չենք մոռանում լայքել այս վիդեոն ու բաժանորդագրվել ալիքին։ Իսկ այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, հաջողություն։